Հարեր ձեզ, սա երևի յութուբյան իմ հոլովակների մեջ ամենակարճն է, շատ կարճ տեսանյութ է սա, գիտեք ինչ միտք է ինձ տանջում, այս հայերը ազնիվ չեն էլի, մենակ այսքան տարվա մեջ 2018-ից սկսած, չհանդիպեցի ես մեկին, որ ասենք կանգներ իմ դիմաց ու ասեր, հա աղբեր, ես 2018 թվին ինքս իմ ձեռով գնացել ու ընտրել եմ ես այս սրան, չեղավ տենց մարդ, այլա գար տենց բան մեկը անկեղծ ասեր, ես էլ մի հատ կշռեի վրեն ու ամեն ինչ կվերջանար տենց հանգիստ խաղաղ, կամ ասենք մի հատ կապիկ գար, դերանք է արդեն կապիկ, ասեր 2021-ին եմ ընտրել ես դերան, ես դրա վրա արդեն անգամ չէի կարա այդ բանն անեմ, հալա ես զզվում եմ այդ կենդանիներից, հետ էի ասում, առածնապես բան չէի ասում, մոտ ժամանակներս, հնարավոր է, որ մի հատ լավ երկար տեսանյութ լինի,